Տիկնակ եւ պարոնայք, ազգային ժողովի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետը սահմանում է, որ իրավասու պաշտոնատար անձինք պարտավոր են 3 շաբաթյա ժամկետում քննարկել պատգամավորի գրավոր հարցումը եւ գրավոր պատասխանել դրան։ Դեռևս 2017 թվականի մայիսի 25-ին գրավոր հարցմամբ դիմել եմ հատուկ քնչական ծառայության պետ Վահրամ Շահինյանին, իսկ հարցը հետևյալն է. Իրավական ինչ հիմնավորվամբ են ՀԿՑ քննիչների սենյակուներում կախված Սերժ Սարգսյանի դիմանկարները։ Մինչ օրս, այսինքն 6 ամիս անց, հատուկ քնչական ծառայության պետը հարցմանս չի պատասխանել, այսպիսով թույլ տալով օրենքի կոպիտ խախտում։ Սույնով ուզում եմ հավաստիացնել, որ հատուկ քնչական ծառայության պետին պատասխանի կանչելու ձևը կգտնեմ եւ այս հարցում լինելու եմ հետևողական։ Իսկ ՀԿՑ բոլոր քննիչներին զգուշացնում եմ, իրենց պատերից հանել Սերժ Սարգսյանի լուսանկարը, քանի որ դրա համար ոչ մի իրավական հիմնավորում չկա, եթե իհարկե որևէ քննիչ Սերժ Սարգսյանին իր պապը կամ հայրը չի համարում։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, խնդրում եմ, հարգելի գործընկերներ, արձանագրեք ձեր մտքերի փոխանակության համար հերթագրումները եւ ելույթները չեն վերաբերում օրակարգին։